Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրացուցիչ գլխավոր թեմաներին, սա էպիկ կենտրոնի հիմնական խոսքն է, բայց երկրորդ։ Արցախի խորհրդանը հայտարարություն ընդունեց, ազգային ժողովը Փաշինյանի ձևակերպումները որակել է վտանգավոր։ Ռոբերտ Քոչարյանն ասել է, թե որն է Փաշինյանին ուղված լեգիտիմ մեղադրանքը։ Պետությունը բնակարանաշինական նոր ծրագիր է սկսում, հայտնի է ովքեր են շահառուները։ Մոսկվան ՆԱՏՕ արճակատումը չի թուլանում։ Ռուսաստանի նախագահն ասել է, ինչ սպասել, եթե Դաշինքը անվտանգության երաշխիքներ չտա։ Ուկրաինան բայրաքթար է արտադրում։ Հայուհու պատմական ցածքն ու Արցախը վերադարձնելու երազանքը։ Ռուսաստանը ցնցված է։ Да, второй четверной ритбегер. Արցախից տեղահանված երեխաները գիտեն, որտեղից ու ինչով է գալիս Ձմեր պապը։ Ձմեր պապը որտեղից է գալիս, գիտես։ Արտարի։ Ինչով է գալիս։ Տաքսիա։ Եվ Ռեալում կարող է հայտնվել առաջին հայ ֆուտբոլիստը։ Եվ այսպես վարչապետ Փաշինյանի ուրբաթորի ասուլիսում Արցախի վերաբերյալ դիտարկումները Արցախի խորհրդարանը չափազանց վտանգավոր է որակել։ Ազգային ժողովը այսօրվա արտահերթում հայտարարություն է ընդունել։ Պատգամավորները նշում են, որ Արցախի ճակատագիրը որևէ քաղաքական ուժի մենաշնորը երբևէ չի եղել ու չի լինելու։ Կոշտ հայտարարություն է արել նաև Արայիկ Հարությունյանը։ Արցախի նախագահը անընդունելի է համարել պնդումները առանց արցախցու կամքը հարցնելու։ Ավելին, ըստ Հարությունյանի, Արցախի տարածքային ամբողջությունը սակարկելու տեղ չունի, այն պետք է վերականգնվի, օկուպացված տարածքները ապա բռնազավթվեն։ Սրան զուգահեռ Փաշինյան շարունակում է արդարացնել իր աղմկահարույց ձևակերպումները, նշում է, որ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիների հարցը օրակարգ բերելու նպատակը տեղահանված արցախցիների հայկական իրավազորության ներքո բնակվելու իրավունքը պաշտպանելն է։ Հայկական երկու հանրապետությունները հերակա սուրբ անավեճի մեջ են։ Արցախի սուբյեկտայնությունը նրա հայկական ապագան կասկածի տակ դնող կամ նվազեցնող ցանկացած հայտարարությունան թույլատրելի է։ Արցախի խորհրդարանը կոշտ է արձագանքել Նիկոլ Փաշինյանի աղմկահարույց բացահայտումներին։ Արցախը ոչ ամբողջությամբ պիտի լինել, չէր կարող ամբողջությամբ լինել հայկական։ Արցախի ճակատագիրը որևէ քաղաքական ուժի մենաշնորը չի եղել եւ չի լինել։ Արտահայտելով Արցախի Հանրապետության հանրային եւ քաղաքական լայն շրջանակների կարծիքն ու դիրքորոշումը, մեր համաձայնությունը որոշում ենք հայտնում հարցազրույցի ընթացքում հնչած մի շարք վնասակար եւ վտանգավոր ձևակերպումների ու գաղափարների արդյունքում։ Ազգային ժողովը հիշեցնում է, կարգավիճակի հարցը երբեք չի անտեսվել միջնորդների կողմից։ 1992 թվականի հուլիսի 8-ի որոշմամբ հստակ սահմանվել է Հայաստանի վերաբերմունքն Արցախի նկատմամբ, որով Հայաստանի համար անընդունելի էր համարվում միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Արցախը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Ըստ Արցախի խորհրդարանի, այս բանաձևն արդիական է նաև այսօր։ Միջդեռ Փաշինյանը նշում է, որ վարչապետ դառնալուց առաջ եղած բանակցային բովանդակությամբ Արցախը կորցրել էր Ադրբեջանի կազմում չլինելու թե տեսական, թե գործնական հնարավորությունները։ Ինքնավար մարզնել է կարգավիճակ, շրջաննել է կարգավիճակ, անկախություննել է կարգավիճակ։ Իմ ժառանգած բանակցային բովանդակությունը հստակեցնում է այս հարցերը, հստակեցնում է, թե կարգավիճակ ասելով ինչ է նկատի առնվում։ Իհարկե ոչ, ցանկացած կարգավիճակ, այո, կարող է նշանակել անկախություն, բայց ցանկացած կարգավիճակ կարող է նշանակել նաև մարզ Ադրբեջանի կազմում։ Անընդունելի է համարում Արցախի հայկականությունը դասանցի տակ դնող եւ հնարավոր օտար տարերի ներկայության կարևորությունը ընդգծող հայտարարությունները, որոնք մեղելի ու պարսալելի են Արցախի ազատության եւ անկախության համար իրենց իրանքը զոհաբերած հազարավոր հայոցների հիշատակի դիմաց։ Անընդունելի է առանց Արցախի իշխանության տեսակետը հաշվի առնելու դիշքորոշում հայտնելը։ Արցախի ապագայի վերաբերյալ որոշում ընդունելու իրավասություն ունի միայն Արցախցու քվեով ձևավորված իշխանությունը, նշում է ազգային ժողովը։ Ավելի վաղ այս տեսակետը պաշտպանել էր նախագահը։ Արցախի ժողովուրդն ու իշխանությունը երբեք ու որևէ կերպ չեն ընդունել Ադրբեջանի կազմում որևէ կարգավիճակ։ Ինչ համատեղ բնակության մասին է խոսքը, եթե Ադրբեջանը շարունակում է իր հասարակությանը սնել հայատյացությամբ եւ պատրաստել ոչ թե խաղաղության, այլ Արցախի հայաթափման։ Արցախի տարածքային ամբողջականությունը պետք է վերականգնվի առնվազն այն տարածքներում, որտեղ 1991 թվականին հռչակվել է Արցախի Հանրապետությունը։ Ուստի մեր բռնազավթված տարածքները պետք է ապա բռնազավթվեն եւ մեր հայրենակիցները պետք է կարողանան վերադառնալ իրենց հայրենի տներ։
Բանակցային բովանդակության մեջ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական բնակչությանը վերաբերող դրույթների մասին այժմ խոսելու նպատակն ըստ Փաշինյանի մեկն է՝ պաշտպանել 44-օրյա պատերազմի հետևանքով տեղահանված արցախցիների Արցախում հայկական իրավազորության ներքո բնակվելու իրավունքը, բայց սա ըստ վարչապետի բանակցային մարտավարության հարց է եւ հետագա քննարկումների խնդիր։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։ Արցախի հարցում Հանրապետության երկրորդ նախագահը որոշակի հնարավորություններ է դիտարկում։ Ռոբերտ Քոչարյանի համոզմամբ հնարավոր է ինչ-որ բան շտկել, այդ թվում կարգավիճակի մասով։ Քոչարյանը վստահ է, Նիկոլ Փաշինյանին կարելի է մեղադրել և հողերը հանձնելու, և չհանձնելու համար։ Վարչապետի վերջին հայտարարությունները երկրորդ նախագահի ասելով հարվածի տակ են դնում Արցախի անկախության հռչակագիրը։ Նիկոլ Փաշինյանն իր հայտարարություններով ըստեյության կասկածի տակ է դնում Արցախի անկախության հռչակագիրը։ Ըստ Ռոբերտ Քոչարյանի, ստեղծված իրավիճակում Արցախը հայկական պահելու որոշ ուղիներ կան, դրանք բարդ են, բայց հնարավոր։ Տեսնում եմ հնարավորություն ակտիվ դիվանագիտական աշխատանքի շնորհիվ ինչ որ բան այս իրավիճակում փրկել։ Տեսնում եմ այդ ճանապարհը։ Այս իշխանությունը չի փորձելու դա անել, որտեղ այս մարդիկ իրենց ամբողջ գիտակից կյանքը մտածել են այնպես, ինչ այսօր իրենք անում են։ Իրենց սպասելիքը, իրենցից սպասելիքը զրոյական է։ Իշխանության գալու դեպքում երկրորդ նախագահը պատրաստ է հրաժարվել նոյեմբերի 9-ի փաստաթղթից ու վերադարձնել Հադրութն ու Շուշին։ Քոչարյանը կարծում է, պետք է քայլանել։ Ողջամիտ մարդ չի գալու եւ չի ասելու, չեղարկենք այս փաստաթուղթը։ Իրականացված է։ Բացի մեկ կետից, որը մեզ էր պետք, գերիների վերադարձը։ Հիմա մենք դա չեղարկելով ասելու ենք, թե նաև մեզ միադրելու են, ասելու են գերիներին հետ չեն ուզում, որովհետև միայն իրավական փաստաթուղթն է, որտեղ ասենց ռազմագերի նույնիսկ բանն է օգտագործած։ Ինչ վերաբերում է կարգավիճակի Հադրութ-Շուշի, այո, պետք է ձգտել գոնե լղահի տարածքի ամբողջականությունը ինչ որտեղ վերականգնել։ Այն ինչ եղել է, չեմ կարծում, որ դա հնարավոր է, բայց այդ ուղղությամ քայլեր անելը չի կարող հաջողության ինչ-որ գոնե մի մասը չիրականացվի։ Ինչպիսին ներ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը Քոչարյանի նախագահության օրոք ու հիմա։ Թուրքիան միշտ երեք նախապայման է ունեցել. 7 շրջանի վերադարձ, Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում ու ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարում։ Քոչարյանի օրակարգում նախապայմանների բացառումն է եղել։ Փաշինյանը Թուրքիայի 3 պայմաններից 2-ը ըստեյության կատարել է։ Հայաստանի առաջի դեմքը ասում է, որ ինքը չի տեսնում որևէ տարբերակ, որևէ կարգավիճակ Ադրբեջանից դուրս, սա է սա նշանակում։ Հիմա երեք նախապայմաններն էլ կատարվել են։ Եվ երբ որ ասում են, մենք մտնում ենք, մենք պատրաստ ենք Թուրքիայի հետ բանակցել առանց նախապայմանների, այս ավելի մեծ երես պաշտություն ուղղակի դժվար է օրինել։ Դուք բոլոր նախապայմանները կատարել եք։ Որը կլինի Փաշինյանին ուղված լեգիտիմ մեղադրանքը, հող հանձնել է, թե չհանձնել է, երկուսը միասին, ասում է Քոչարյանը։ Իսկապես ակալամբուր է, որովհետև իրեն շատ հանգիստ կարելի է մեղադրել և հանձնելու համար, և չհանձնելու համար։ Հանձնելու համար պատերազմի արդյունքով, չհանձնելու համար պատերազմը կաղնեցնելու։ Ընդհանրապես, ասենց մի մեծ ուսապարկ մեղադրանքներ կա, էլի, վեշմեշոք, ասենց քրեական օրենսգրքի վեշմեշոք, այս մարդիկ շալակած ման են գալիս։ Եվ միգուցե նաև սա է պատճառը, որ ինքնանպատակ է դարձել իշխանություն պահելը։ Ինքնանպատակ է, եւ սա հզոր մոտիվացիա։ Եվ իրականում վախելու բան ունեն եւ պետք է ունենան։ Չի կարող պատահի դու այս աղետը բերես քո ժողովրդի, քո երկրի գլխին եւ չվախենաս։ Հնարավոր չի։ Իշխանությունը վախենալու շատ բան ունի, իսկ դրա ապացույցը անվտանգությունն ապահովելու շատ խիստ մեթոդներն են, ամփոփեց երկրորդ նախագահը։ Այդա Կարապետյան, Երևան, Ղամբարյան, Էպիկենտրոն։ Հայաստանի ու Թուրքիայի հատուկ ներկայացուցիչները հնարավոր է հանդիպեն Մոսկվայում։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտնել է, որ հանդիպման ժամկետի վերաբերյալ պայմանավորվածություն դեռ չկա։ Մոսկովյան հնարավոր հանդիպման մասին հայտարարել է նաև Թուրքիայի արտգործնախարարը, Չավուշօղլուն հավելել է, որ առաջիկա օրերին կբացվեն Ստամբուլ-Երևան չվերթները։
Բաքուն Երևանի սահմանազատման գործընթացը առաջարկում առանց նախապայմանների։ Ադրբեջանի արտգործնախարարը ներկայացրել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այդ կարևոր գործընթացի շուրջ Ադրբեջանի մտածումները։ Սահմանների որոշումը օրակարգային կարևոր հարցերից մեկն է, ընդգծել է Բայրամովը, իսկ Ադրբեջանն ու Հայաստանը անկախություն ձեռք բերելուց հետո գրեթե 30 տարի չեն էլ սկսել սահմանազատում, ինչը ըստ նախարարի ճիշտ չէ։ Բաքուն պատրաստ է Երևանի հետ առանց նախապայմանների սկսել սահմանազատումը, քանի որ նոր իրավիճակը, նոր իրողությունները հնարավորություն ստեղծել սահմանի քաղաքակիրթ որոշման համար։ Սահմանազատմանը այլ ընտրանք չկա։ Նոյեմբերի 26-ին Սոչիում կայացած հանդիպման արդյունքում հաստատված փաստաթուղթն առաջին անգամ արտացոլում է գործընթացը սկսելու անհրաժեշտությունը։ Դա հնչել է նաև այս տարվա մայիսին։ Ի պատասխան ադրբեջանական կողմը պայմանավորվածություն է ձեռք բերել ստեղծել աշխատանքային խումբ։ Սակայն այնուհետև Հայաստանն առաջ է քաշել որոշ նախաձեռնություններ, որոնք անընդունելի էին Բաքվի համար։ Հիմա թեմաները, որոնց մասին խոսելու ենք ծրագրի հաջորդ հատվածում։ Պետությունը բնակարանաշինական նոր ծրագիր է սկսում, հայտնի է ովքեր են շահառուները։ Արցախից տեղահանված երեխաները գիտեն, որտեղից ու ինչով է գալիս Ձմեր պապը։ Ձմեր պապը որտեղից է գալիս, գիտես։ Ինչով է գալիս։ Հայուհու պատմական ցածքն ու Արցախը վերադարձնելու երազանքը։ Ռուսաստանը ցնցված է։ Դա, второй четверной Ридбегер։ Եվ Ռեալում կարող է հայտնվել առաջին հայ ֆուտբոլիստը։ Վարչապետն այցելել է Սամանդրական դատարան, քննարկվել են ժողովրդավարական ինստիտուտների զարգացման ու ամրապնդման վերաբերող հարցեր։ Հանդիպանը մասնակցել են Սամանդրական դատարանի նախագահ Արման Դիլանյանը եւ բոլոր 6 դատավորները՝ բացառությամբ Հրայր Թոմասյանի եւ Արևիկ Պետրոսյանի։ Տարին ամփոփել է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, թեկուզ ոչ էապես, բայց անպայման բարձրացնել կենսաթոշակն ու նպաստերը, սա է գեյատեշության նպատակը։ Մշակվում է սոցիալական բնակարանաշինության ռազմավարություն, որից օգտվելու են բնակարանի կարիք ունեցող երիտասարդ ընտանիքները, հաշմանդամներն ու խոցելի խմբերը։ Տարին կսկսվի կենսաթոշակի բարձրացումով։ Նվազագույն կենսաթոշակը 26500 դրամից կդառնա 28600 դրամ։ Կառավարությունը խնդիր է դրել, թեկուզ ոչ էական, բայց բարձրացումներ պետք է լինեն պարբերաբար։ Ուզենայինք, որ բարձրացումները շատ ավելի մեծ լինեին, շատ ավելի մեծ թիրախային, այսպես խմբերն կրկեն, բայց յուրաքանչյուր բարեփոխում եւ նպաստներ կենսաթոշակների բարձրացում բնականաբար ելնում է նաեւ երկրի սոցիալ-տնտեսական վիճակի դեպ հնարավորություն։ Բայց այնուամենայնիվ առնելով բոլոր մեր խնդիրները, մենք մեզ համար կարևոր ուրեմն սկզբունք ենք որդեգրել, որ անպայման պետք է ուրեմն որոշակիորեն բարձրացումներ լինեն, որոնք թեկուզ եւ ոչ էական փոփոխություններ մարդկանց կյանքում կմտցնեն։ 3000 դրամով կբարձրանա նաև պարտադիր ժամկետային զինծառայության շարքային կազմի զինհաշմանդամության թոշակը, 11000 դրամով հաշմանդամ երեխաների նպաստը։ 26500 դրամից կբարձրանա եւ կդառնա 37000 դրամ, այստեղ կունենանք ավելի քան 83000 շահառու։ Բարձրացվելու է նաեւ մինչեւ 2 տարեկան երեխայի նպաստը 26500-ից 28600 դրամ։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը մշակում է սոցիալական բնակարանաշինության ռազմավարություն։ Ծրագրից օգտվելու են բնակարանի կարիք ունեցող երիտասարդ ընտանիքները, հաշմանդամներն ու խոցելի խմբերը։ Գերատեսչությունն առայժմ միջազգային փորձն է ուսումնասիրում։ Հատուկ ծրագիր կգործի ռազմական գործողությունների մասնակիցների, զորացրված քաղաքացիների ու պատերազմի ժամանակ հաշմանդամ դարձած զինծառայողների համար։ 20 տարին լրացած ակտիվ ուրեմն երիտասարդներ են, որոնց որ պետք է դարձնել մրցունակ, օգնելով որպիսի բնականաբար նրանք դառնան ավելի հմուտ եւ ավելի մրցունակ աշխատաշուկայում։ Ծրագիրը կյանքի կոչելու համար նախարարությունը ակտիվ գործակցում է մասնավոր հատվածի ու պետական տարբեր գերատեսչությունների հետ։ 2022-ին նախարարությունը տարբեր ուղղություններով շարունակելու է աջակցել Արցախին ու պատերազմի հետևանքով տեղահանված եւ Հայաստանում ապրող արցախցիներին։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Բնակարանաշինական ծրագրերով Հայաստանում հայտնի երկու ընկերությունների գործակցությունը կշարունակվի նաև եկող տարի։ Մինչև հիմա այս աջակցությամբ գլխավերևում տանիք է ստացել առնվազն 390 ընտանիք, մոտ 90-ը այս տարվա ընթացքում։ Նոր տարին նոր տանը։ Քաշաթաղիշ ջրահովիտ Կարապետյանների ընտանիքը բնակարանամուտ է նշել։ Տան շինարարությունը սկսել ենք հիմքից, ընտանեկան ուժերով, այսպես ասած, ու հասցրել ենք ավարտին, նախքան ավարտին հասցնելը ընտանիքով երեխաների հետ բնակվում ենք Դոմիկում։
Ջոր լույս կա, շուտով գազել կլինի։ Ընտանիքն աստիճանաբար վերադառնում է կյանքի բնական օնհուն։ Նրանց աջակցում են Viva MTS-ն ու Fuller տնաշինական կենտրոնը։ Ընթացիկ տարում միայն Արարատի մարզում աջակցություն է ստացել Արցախից տեղահանված 5 ընտանիք։ Տվերը պետք է ասեմ, որ ներդրումը տեղին են եւ հարմարավետ ներդրում էր եւ նպատակին ծառայելա եւ մարդկային ճակատագրերից երբ խոսում ենք, ուզում ենք մենք հասկանանք ու համոզվենք, որ արդեն մարդկանց կյանքում ինչ-որ լուսավոր կյանքի հանդեպ հույսը ավելի ուժեղացել է և սերը ավելի այսպես շատացել է, ու դա արդեն մեզ ոգևորում է, հասկանում ենք տարիների ընթացքում, որ այս գործը անում ենք, ճիշտ գործ ենք անում։ Կարիքավոր ընտանիքները պետք է տանիք ունենան։ Viva MTS-ի գլխավոր տնօրենը վստահեցնում է ծրագիրը շարունակվելու է։ Fuller տնաշինական կենտրոնի նախագահ Հաշոտ Եղիազարյանի խոսքով գալիք տարում դեռ շատ ընտանիքների են այցելելու։ Այսօր ինձ պետք էր մեն ապրելու համար ունեցած հարմարությունները ստեղծել եւ տեղափոխվել այստեղ։ Մենք Viva MTS-ի հետ արդեն շուրջ 10 տարվա գործընկերություն ունենք, նման աշխատանքի արդյունքում, նման հարաբերությունների ընթացքում կարողացանք աջակցել 391 ընտանիքի եւ հաշվի առնելով, որ մեր վիճակագրությունը ընտանիքի միջին անդամների թիվը կազմում է 5 անձ, 1500-ից ավել անդամ մարդ կարողացավ այսպիսի բնակարաններում ապրել։ Հայաստանի մարզերում իրականացվող բնակարանաշինության ծրագրի շրջանակում Viva MTS-ը կատարել է ավելի քան 230 միլիոն դրամի ներդրում, ինչի շնորհիվ 2021 թվականին աջակցություն է ստացել 87 ընտանիք։ Հերմին Եղարիբյան, Էպիկենտրոն։ Նախատոնական հանդիպում Արցախից տեղահանված ընտանիքների երեխաների հետ ԲՀԿ ուսանողական խորհուրդը տոն է պարգևել երեխաներին։ Ամենասպասված հյուրը ձմեռ պապը նվերներ է հանձնել, սովորական օրը վերածել կախարդական ու տոնական հանդեսի։ Նա զարդարված է, լույսերը միացված։ Գունավոր խաղալիքների կողքին Արցախի դրոշն է։ Ամանորի տոնական միջոցառման գլխավոր հերոսները Արցախից տեղահանված ընտանիքների երեխաներն են։ Տարին հեշտ չէր մեծերի համար, բայց երեխաները պետք է անհոգ մանկություն ունենան։ Իսկ ամանորը հեքիաթ է, որի ժամանակ իրականանում են բոլորի երազանքները։ Ձմեռ պապը որտեղից է գալիս, գիտես։ Անտարից։ Ինչո՞վ է գալիս։ Տաքսիա։ Նոր տարին երեխաների համար իսկական հրաշքի է վերածում ԲՀԿ ուսանողական խորհուրդը։ Քանի որ այս տարի Արցախից տեղահանված ընտանիքներում բնակվող մանուկները իրենց տներից հեռու են նշելու ամանորը, Բանձարուկյանը որոշեց, որպեսզի այստեղ անակնկալներով լի օր կազմակերպի երեխաների համար, երեխաները այստեղ մասնակցեն միջոցառմանը եւ միջոցառման ավարտին նաեւ ծմեր պապիկից եւ ծնանուշիկից ստանան իրենց ամանորյա նվերները։ Հադրուցի ընտանիքը տոնական միջոցառման է եկել 5 երեխաների հետ, մեծը 12 տարեկան է, փոքրը 5 ամսական։ 2022-ը դիմավորելու են բարեկամների տանը Երևանում։ Անսպասելի նվեր նոր տարվան երեխաներին, կցանկանանք նմանատիպ միջոցառումներ բոլոր երեխաները տեսնեն, ուրախանան, ձմեր պապիկ, ձյունանուշ, քանի որ իրանք հավատում են երեխաների համար մի բան անեք, երեխաները ուրախանան։ Մեքենա, տիկնիկ, լեգո ու գունավոր մատիտներ, նամակները երեխաներն ուղարկել են ձմեր պապին։ Ալո, ալո, ձմեր պապի, քեզ սպասում ենք անհամբեր, մենք գիտենք ամեն տարի, մեզ բերում ես նվերներ։ Միայն Տիգրանը, որ ցանկանում է դառնալ բոքսի չեմպիոն, այդպես էլ փակագծերը չի բացում, թե ինչ է գրել նամակում։ Ի՞նչ նամակ ես գրել։ Ուա, գաղտնիկա, չեմ կարա ասել։ Տոնական տրամադրությունն ապահոված է, վերջում նվերներ ձմեռ պապից։ Իզաբելլա Հովանիսյան, Երվանդ Խամբարյան, Էպիկենտրոն։ Եվ եղանակ դեկտեմբերի 27-ից 31-ը տեղումներ չեն լինի, լեռնային եւ նախալեռնային շրջաններում ճանապարհների մերկասառույցը կպահպանվի, ջերմաստիճանը ապես չի փոխվի, Երևանում տարին կփակենք առանց տեղումների, գիշերը կլինի 7-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 5 աստիճան տաք։ Այսքան օրերի հաջորդ թողարկումը երեկոյան 9:30-ին կհանդիպենք։